Arkadaşlar hepsi ortalık. Türk Testumek, Tekiç, Kut, Bazmutçune Havakvel, Türk Testek, Ortalık Kısım, Yev Ortalık, Yev Aha, Aspes, Kamas Kamas Motikanım en kanı havaki vayrı, Ortalık Vor, Erke, Ait Patmakan, Kanı Havakvel. Este havakvatsen ոստիկանությունը, որը որ փոչնձոր չի հանդիսանում մեզ ժողովրդին, ուրեմն սա հետաքրքիր մի իրական իրողություն է, որով մենք պետք է կարողանանք վերջ տալ նիկոլական խունտային։ Սա սկիզբն է և սպասելիքները մեզ շատ-շատ մեծ են ու պետք է ասենք, որ մենք սպասում ենք հաղթանակի, հաղթանակ վերջում, ինչ կարող եմ ասել, մենք հաղթելու ենք, մենք հպարտ ենք մեր դրոշներով, մենք հպարտ ենք մեր հայրենասերներով և կարծում եմ, որ այս հանրահավաքով ինչ-որ դեպքում կմրցնենք մեր այս ժողովրդի հոգիները։ Ահա այնտեղ տեսնում ենք, որ մենք արդեն կհավաքվենք և երկնքում տեսնում ենք այն նկարահանման ապարատը, որով որ մենք պետք է իմանանք, թե յուրաքանչյուրս ինչի ենք պարտական և ինչ անելիքներ ունենք։ Կեցցե հայ ժողովուրդը, ազատություն Արցախին, Արցախը Հայաստանը և վերջ։